Մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության առաջարկվող նախագծով նախագծի բովանդակությունը մեծապես արտահայտված է վերնագրի մեջ, իսկ մենք այս փոփոխությամբ վերացնում ենք մուտքի արտոնագրերի անհրաժեշտությունը Սաուդյան Արաբիայի թագավորության, Բահրեյնի թագավորության եւ Օմանի սուլթանության քաղաքացիների համար, ինչպես նաեւ այն անձանց համար, ովքեր այս նշված 3 երկրներում, ինչպես նաեւ Միացյալ Արաբական Էմիրություններում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեն կացության կարգավոր իրավունք, կարգավիճակ, կարող եմ միայն ավելացնել հիմնավորման հատվածը, ուրեմն անհրաժեշտությունը այս փոփոխության հիմնավորվում է տնտեսական նկատառումներով, ակնհայտ է, որ այս փոփոխությամբ մենք կհեշտացնենք եւ մարդկանց այցելությունը մեր երկիր եւ մարդկանց միջև, այսինքն մեր քաղաքացիների հետ շփումները, ինչպես նաեւ կմեծացնենք ներդրումային գրավչությունը։ Ուզում եմ ավելացնել նաեւ, որ մի շարք այլ երկրներում, հարևան երկրներում, ովքեր ունեն որոշակի տնտեսական զարգացվածության մակարդակ, արդեն իսկ նման ռեժիմ ունենք, այսինքն արտոնագրային ռեժիմ չունենք։ Դիցուք օրինակ Միացյալ Արաբական Էմիրությունները մենք վերջերս անցած տարի, եթե չեմ սխալվում, վերացրեցինք այդ անհրաժեշտությունը իրենց հետ եւս։ Նաեւ նշեմ, պարոն փոխվարչապետ, մենք չզեկուցվող հարցերի փաթեթի շրջանակներում արդեն ընդունեցինք քիչ առաջ որոշում, որը բխում է կարգավորումներ է նախատեսվում, որոնք բխում են այս որոշումից։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Նախագծի վերաբերյալ հարցեր, դիտարկումներ, պարոն Պապյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարց չունեմ, դիտարկում, սա շատ կարևոր նախագիծ ենք մենք համարում եւ ակնկալում ենք զբոսաշրջային էական հոսքերի ավելացում եւ նաեւ գործարար միջավայրն է սա ողջունում եւ պատրաստվում, հուսով ենք նաեւ սրանք հաջորդվի նաեւ ուղիղ չվերթների ավելացման հնարավորությունը, որովհետեւ նախ մեր զբոսաշրջության ռազմավարությունը, որը կարելի ասել գրեթե պատրաստ է, մենք այն երկրները, որոնց մասին պարոն Միրզոյանը նշեց, մենք թիրախավորել ենք որպես մեր հիմնական շուկաներ, մասնավորապես Մերձավոր Արևելքի շուկան մեզ համար հիմնական եւ առանցքային շուկաներից է այսուհետ դառնում եւ մենք տեսնում ենք, որ շարունակաբար վերջին տարիներին զբոսաշրջային հոսքերը ավելանում են եւ սրա միջոցով ըստ էության բոլորովին նոր մակարդակի գալու հույս ունենք եւ իհարկե շատ կարեւոր է որոշման երկրորդ մասը, որովհետեւ մի շարք երկրների դեպքում բնակության ավելի մեծ մաս, այսպես ասած, ոչ քաղաքացի ռեզիդենտներ են, նույն Կատարի, Միացյալ Արաբական Էմիրությունների եւ այլ երկրներ կան, որտեղ ավելի շատ մարդիկ են ապրում, բայց իրենք քաղաքացի չեն եւ իրենք նույնպես եթե օգտվեն այս հնարավորությունից, ապա կարծում ենք, որ նորից էական զբոսաշրջային հոսքեր մենք կունենանք եւ տնտեսական առումով կարծում ենք, որ շատ կարեւոր նախագիծ է եւ իհարկե նաեւ հեշտացնում է պոտենցիալ ներդրողների մուտքը Հայաստան, որովհետեւ հաճախ նաեւ մեր երկրները պետք է լիարժեք գրավչություն ցուցաբերեն, որպեսզի նաև պոտենցիալ ներդրողները ավելի հեշտ կան ուսումնասիրեն մեր միջավայրը եւ նաև դա կարող է իրենց օգնել, որպեսզի իրենք Հայաստանում ներդրումներ կատարեն։ Այս առումով էկոնոմիկայի նախարարությունը միանշանակ ողջունում է նախագիծը եւ ամբողջ գործարար համայնքը ողջունում է այս նախագիծը։